Բագիրա, կրկեսի արտիստ, կրակների եւ օձերի թագուհին դեռ վաղ տարիքից ուսումնասիրում է կրկեսի գաղտնիքներն ու վարժ տիրապետում օդային ակրոբատիկային։ Այնուհետև Բագիրան սկսում է աշխատել էկզոտիկ շոուների ուղղությամբ եւ հեշտությամբ լեզու է գտնում օձերի, սողունների, կոկորդիլոսների հետ։ Նրա դեպքում կարելի է ասել՝ կրակի հետ պետք է խաղալ, քանզի շոուները, որոնք ներկայացնում է, կապ ունեն նաև կրակի հետ։ 10 տարեկանից սկսած Հայաստանը ներկայացնում է միջազգային հարթակներում, ծածանելով եռագույնը հայրենիք է բերում բազում գռան-պրիներ։ Համագործակցել է մի շարք հեռուստատեսությունների հետ, ցուցադրելով աներևակայելի համարներ։ Բազմաթիվ մրցանակների արժանացած գեղեցկուհին կրկնակի Unique Awards ազգային մրցանակակիր է եւ Արխաբլոգի կողքին է դեռ 2017 թվականից։ Կրկեսային արվեստին կից արտիստուհին Մոսկվայում ավարտել է բժշկական համալսարանի էսթետ կոսմետոլոգիայի բաժինը եւ այս ոլորտում եւս գրանցել է մեծ հաջողություններ։ Բագիրան կրկեսային արվեստը Հայաստանում զարգացնելու, գեղարվեստական արժեքների ստեղծման եւ տարածման համար տարիների ներդրած անմնացորդ ավանդի համար պարգեւատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ բոլորին, շնորհակալ եմ ծնողներիս։ Այստեղ այնպիսի լեգենդներ կան, որ իսկապես շատ զգացված եմ, որ արժանացել եմ այսպիսի պարգևի, թեպետ շատ եմ ներկայացրել Հայաստանը եւ արժանացել մրցանակներին, բայց իմ հայը մնում է հայ։ Ինչի համար ես շնորհակալ եմ բոլորին, անչափ շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես շնորհակալ ենք։ Սա ձեր մրցանակը, եւս մեկ անգամ շնորհավորում ենք։